Ո՞նց կարող է սոֆային տանել։ Որինչ։ Մենք այդ մասին հետո կխոսենք, երբ որ դու լավ լինես։ Կներես, պապայի թաղմանը չկարողացել եմ ախպերս հիվանդանոցում։ Գիտեմ, ախր ամեն ինչ այնքան արագ եղավ, հիմա չգիտեմ գնամ տուն մամային ինչ եմ ասելու։ Ինչ պետք ասես։ Պետք ասես, որ արդեն մեր հարսիկն ես, ինչ կա դրա մեջ։ Ես պապ ջան Արսենից կստանամ այդ փողը։ Հանգստացի, ասում եմ, Դավիթ, այդ հարցով ես եմ զբաղվում։ Ես ու Նարեկը նշանվել ենք, մամ։ Ինչ։ Բժիշկ, ինչի՞ ոտերս չեմ ուզում։ Չես ուզում, որովհետև ողնաշարդ վնասվելա ու երբ կզգամ, ինչ ժամկետ ասա։ Երբեք։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,